փողի առաջարկ։ Տնտեսագիտության տեսությունում փողի միասնական սահմանում գոյություն չունի։ Փողի առաջարկի մասին պատկերացում ունենալու համար անհրաժեշտ է հասկանալ փողի ագրեգատների էությունը։ Փողի գործառույթները, այս կամ այն ֆիզիկական գործիքի ընդգրկումը փողի ագրեգատների կազմում առնչվում է տնտեսական գործընթացներում փողի կատարած գործառույթների հետ։ Փողի հետևյալ 4 հիմնական գործառույթները։ Վճարման միջոց։ Փողը որպես ապրանքների, ծառայությունների, ֆինանսական և ոչ ֆինանսական ակտիվների ձեռքբերման միջոց։ Հաշվառման կամ արժեքի չափի միավոր, որպես ապրանքների, ծառայությունների, ֆինանսական և ոչ ֆինանսական ակտիվների արժեքների գնահատման կամ գների որոշման չափանիշ, փողը հնարավորություն է տալիս համեմատել դրանց արժեքները, ինչպես նաև ֆինանսական հաշիվներում արտասոլել և համեմատել տարբեր բնույթ ունեցող ֆինանսական և ոչ ֆինանսական ակտիվները։ Արժեքների պահպանման կամ հարստության կուտակման միջոց, փողը որպես հարստության և խնայողությունների կուտակման միջոց։ Ժամանակի տարբեր պահերին կատարված վճարումների չափանիշ, ֆինանսական պայմանագրերի ներկա և ապագա արժեքների գնահատման և համեմատման միջոց։ Տնտեսության փոխթողարկողներ են համարվում այն բոլոր ֆինանսական կազմակերպությունները, որոնց պարտավորվածություններն իրենցից ներկայացնում են փոխհանդիսացող ֆինանսական գործիքներ։ Այսպիսով, տնտեսության հատվածների տեսանկյունից փոխթողարկողներ են կենտրոնական բանկերը։ Փողի նեղ զանգվածն ընդունված է անվանել M0 ագրեգատ։ Փողի ավելի լայն ագրեգատներն ընդգրկում են խնայողական և ժամկետային ավանդները։ Վերջինների սիրացվելիության աստիճանից կախված առանձնացվում են M0, M1, M2 և ավելի ցածր իրացվելիություն ունեցող ագրեգատներ։ Փողի ագրեգատները։ Փողի բազան իրենից ներկայացնում է կենտրոնական բանկերի այն պարտավորվածությունները, որոնք նպաստում են փողի ստեղծմանը։ Փողի բազան երբեմն անվանում են հզորության պոշտված փող, քանի որ փողի բազայի փոփոխությունը սովորաբար հանգեցնում է փողի ագրեգատների ավելի մեծ փոփոխությունների։ Փողի բազան ընդգրկում է կբից դուրս կախենք թղթադրամը և մետաղադրամը, առևտրային բանկերի պարտադիր և ավելցուկային միջոցները կբյում, ռեզիդենտ իրական հատվածի տվյալ երկրի արժույթով և արտաժույթով ավանդները կբյում։ Փողի զանգվածը ֆինանսական համակարգի պարտավորվածությունների ամբողջությունն է։ Փողի զանգվածը կազմվում է կենտրոնական բանկերի կողմից կենտրոնական բանկի, առևտրային բանկերի և վարկային կազմակերպությունների հաշվեկշռային տվյալների հիման վրա։ M0-ն ներառում է շրջանառությունում կանխիկ դրամը, ռեզիդենտների տվյալ երկրի արժույթով ցպահանջ ավանդները և փոխառությունները։ M1-ը ընդգրկում է շրջանառությունում կանխիկ դրամը և ավանդային կազմակերպություններում ռեզիդենտների դրամով բոլոր ավանդները և փոխառությունները, այստեղ բացի պահանջ ժամկետային ու խնայողական ավանդներից ու փոխառություններից ներառվում են նաև բանկերի տվյալ երկրի արժույթով թողարկած ավանդների սերտիֆիկատները, ռեզիդենտների հետ դրամով կնքված հակադարձ ռեպո համաձայնագրերը։ M2-ը իրենից ներկայացնում է M2-ին գումարած ռեզիդենտների արտաժույթային բոլոր ավանդները և փոխառությունները։ Տարբեր երկրների փողի ագրեգատների կազմն ու կառուցվածքը զգալիորեն տարբերվում են, որը պայմանավորված է երկրների տնտեսությունների, դրանց ֆինանսական համակարգերի տարբերություններով և առանձնահատկություններով։